մենք եռաբլինում ներկայանում անպայման ներկա ենք գտնվում եւ ինչ-որ արհեստացին հարցեր, որը որ օրակարգում չկա, պետք չի բարձրացնել եւ չեմ կարծում, որ հաճախակի եռաբլուր այցելելով է մեր հարգանքի տուրքը մեր զոհված եղբայրների նկատմամբ տրվում, այլ ես վստահ եմ աշխատանքով ամենօրյա Հայաստանի Հանրապետությունը ուժեղացնելով, հզորացնելով մենք պետք է մեր հարգանքի տուրքը մատուցենք մեր եղբայրներին։ Այսօր եռաբլուրի եկեղեցում եւս պատարակ է զոհվածների կոչման համար, էլի իշխանության ներկայացուցիչներից ներկայություն չկա, ինչու է օրինակ ընտրել հենց այս պատարակի ներկայացնելը եւ ոչ այնտեղ։ Իսկ դուք ինչու եք այդպես վստահ խոսում, գնացել նայել եք այնտեղ իշխանության ներկայացուցիչներ, ես տեղակ չեմ բացառում, որ մեր գործընկերներից կամ մեր քաղաքական թիմի անդամներից, որը մասնակցեն։ Պարոն Մարսյան, ինչու եք այս եկեղեցին այսօր եկել պատարակի եւ ամեն կիրակի մասնակցում եք պատարակի։ Ես չեմ զլանա ու նորից կպատասխանեմ, երևի ամեն կիրակի այդ հարցին պատասխանում եմ։ Ասել եմ, որ պատարակներին մասնակցում եմ, ոչ այն հաճախականությամբ, որ ես վերջերս եմ մասնակցել, ու դրա պատճառները ես չեմ թաքցրել, բարձրաձայն ասել եմ եւ ասել եմ, որ Հայաստանի Հանրապետության ցանկացած կետում, որտեղ որ մենք կունենանք հոգեվարականներ, որ իրենց մեջ ուժ կգտնեն եւ կբարձրացնեն բոլոր այն խնդիրները, որը որ կա մեր Սուրբ Առաքելական եկեղեցում, ես բարձրացնեմ սատարեմ ու այդ սատարման ձևերից մեկն էլ մասնակցել այդ եկեղեցում պատարակին եւ մասնարարպես Տեր Թադեի կողմից արվող այսօրվա պատարակը իմ նշած պատարակներից մեկն է։ Նախորդ պատարակը Հովանավանքում տեղի ունեցած Մարիա Թորը ըստ էության սպասություն որակեց, որովհետև Տեր Արամը կարգալույց եղած էր։ Ինչպես կմտանվեք ու միաժամանակ նաև հարցնեմ, որ Տեր Թադեին է միգուցե մտավախություն չունեք, որ կարող է իրեն կարգալույց հրճակել։ Շնորհակալ եմ, իրականում գիտեք ինչն է հետաքրքիր, որ նախ այն որակումները, որ տվել են, ես այդ որակումների հետ համաձայն չեմ եւ բազմիցս նշել եմ, հիմա էլ եմ նշում, որ կարգալույց եղած մարդը չի կարող կարգալույց անել եւ պատարակը կեղծ որակելը դա մեղմ ասած բարոյական չէ։ Իսկ ինչ վերաբերվում է այսօրվա պատարակին, ես ուզում եմ հասկանամ այս մեր որոշ ընդդիմադիր գործընկերներ կամ որոշ լրատվական միջոցներ, որոնց նույնիսկ կարելի է ընդդիմադիր գործընկերներ համարել, որովհետև լրատվական համարելը մի քիչ ճոխություն կլինի, հարգելով բոլորին, այսօր ինչ են ասել։ Այսօր ներողություն։ Ես հեսա վերջացնեմ միտքս ու կասեմ, թե ինչու եմ այդ կարծիքին եկել, եթե ես իմ գործունեության մեջ այնպես ինձ կդրսևորեմ, որ նման կարծիք կարա հնչի, ես կհամաձայնվեմ այդ կարծիքի հետ։ Ես ուզում եմ հասկանամ այսօր ինչ են ասելու եւ ոչ թե մտավախություն ունեմ, այլ նույնիսկ վստահություն ունեմ, որ մի ուշ շաբաթ Տեր Թադեին կարգալույց կանեն։ Ես ներքին համոզմունք ունեմ։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասացին, ես շատ հարգելով բոլոր լրագրողներին, որոշ լրագրողների հետ նույնիսկ ընկերական հարաբերություններ ունեմ, բայց ցավոք սրտի մենք այսօր ունենք մի կարգավիճակ, որ բազմաթիվ լրատվական միջոցներ իրենց առաքելությունը այսպես չեն կատարում եւ ֆինանսավորվելով ընդդիմադիր կուսակցությունների կողմից ուղղակի գիծ են տանում, իսկ այդ գիծը ակնհայտ է, այդ գիծը ընդդիմադիր գիծ է եւ հիմնականում սուտ ու ոչ լիարժեք ինֆորմացիա տարածելով եւ դա ոչ միայն ես եմ ասում, այլ մեր ժողովուրդը շատ լավ գիտի ու շատ հաճախ երբ որ ուզում ենք հարցազրույցներ տանք, մեր ժողովրդից մարդիկ են լինում, որ ասում են ինչու եք այդ լրատվականներին հարցազրույց տալիս։ Ֆինանսավորվում եք։ Այո, իհարկե, մեր ժողովուրդն է ֆինանսավորում, ես աշխատավարձ եմ ստանում։ Ես երևի դուք թվերը խառնել եք,
հիմա 2025 թիվն է, 2018 թվականից հետո, եթե որոշ մարդիկ էլ ինչ-որ տեղից ֆինանսավորվել են, հիմա գտնվում են համապատասխան վայրերում եւ ես վստահեցնում եմ, որ եթե կան նույնիսկ մարդիկ, որ որոշ տեղերից են ֆինանսավորվում, ժամանակի ընթացքում կհատնվեն համապատասխան վայրեր։ Ձեզ բոլորիդ բարի օր եմ ցանկանում։